Ընկերությունը կյանքը ոգևորող, կամ կյանքը պայմանավորող, կյանքին նպաստող հանգամանք է։ Ապավինություն է, թե կարելի այսպես ասել, որով եւ իրականանում է շատ կարևոր մի բան մեր ոգևոր կյանքում՝ մխիթարությունը։ Դու եթե ընկեր ես, ուրեմն ընկերոջ հետ համար էս քայլերն արա։ Ես չեմ ուտում ինչ-որ մեկի հանդեպ պարտք կամ պարտավորվածություն։ Դու միայն քո խղճի ու աստծո հանդեպ ես պարտավոր, իսկ քո խղճն ու աստված թելադրում են, որ սիրիր մերձավորիդ, իսկ լավագույն մերձավորներից մեկը ընկերդ է։ Իմ բախտը բերել է կյանքում, որ ես ընկերներից հարցում երբեք չեմ սխալվել եւ միշտ ձեռք եմ բերել լավ ընկերներ։ Միակ շահը, որ ունես ընկերներից, դա նաեա, որ դու ունես նրանց։ Դա ամենամեծ շանը։ Մեզ համար ընկերական հարաբերությունների մեջ շատ կարևոր մի հանգամանք կա՝ մեր հոգու հացը ճաշակելը, մեր հոգևոր ապրումն ունենալը։ Վերջապես, գիտեք, բաներ կան, որ Աստծուն կարող ես պատմել, կիսվել Աստծո հետ, բայց այն չի տարբերվում այն ապրումի հետ, այն ապրումից, որ ունենում ես եղբորդ հետ, ընկերոջդ հետ կիսվելու ժամանակ։ Կարոտն է կանչում, կարոտն է, որ բերում է և սեղանի շուրջ նստեցնում է և միասին հաց են կուտում։ Ընկեր, միասին ուտել, այս ընկեր բառը այդտեղից է գալիս։ Կարագին առաջին կաթողիկոսն է այսպես էր ասում, որ Աստծո նկատմամբ սերը ուղղահայաց չէ մարդ Աստված հարաբերության տեսանկյունից։ Աստծո նկատմամբ սերը մարդ-մարդ հարաբերության մեջ է երևում։ Մենք իրար ծանոթ ենք 18 տարեկանից։ Երբ որ դպրոցն ավարտեցինք, ինքը Երևանից, ես Սևանից, ընդունվեցինք բժշկական ինստիտուտ, միևնույն կուրսում։ Կուրսում ընտրում ես մարդկանց, որոնց հետ քեզ հաճելի է շփվելը։ Եվ այդ ընտրյալներից մեկն էլ եղավ Տերսմբատը, նախկին Արտուրը Սարգսյան։ Եվ ես ու Արտուրը սկսեմ Արտուրով հետո անցնենք Տերսմբատի, հա, որովհետև այդ ժամանակաշրջան ինքը իմ համար Արտուր էր։ Մենք սկսեցինք ընկերություն անել, շփվել։ Ինստիտուտում այդ շարժման տարիներն էր, ինքն էլ էր ակտիվ, ես էլ էի ակտիվ, գնում էինք միտինգների, դասադուլ էինք անում, շատերը քննադատում էին, թե ինչու եք գնում դասադուլների, ինչու եք գնում միտինգների, բան։ Մենք չենք գնում կաֆեներ, սրճարաններում սուրճ խմելու, կար այդ ժամանակ սրճարանային երիտասարդություն, մենք այդպես ենք անվանում, որ իրանց ոչ մի բան չեն հետաքրքրում, իրանք իրանց հաճույքներն էին վայելում սրճարաններում, իսկ մենք եթե դասադուլ ենք անում, մնում ենք ինստիտուտում, գիշերն է սովորում ենք։ Եթե մի մարդ հայրենիքի նկատմամբ ունի պարտքի զգացում ունի նաև իր հայրենիքի ապագայի համար, իսկ հայրենիքը ինչով է հարուստ, լավ մասնագետներով։ Ժամանակի բովով անցած ընկերությունն է, որ կայուն է, որտեղ հենց այդ ժամանակի ընթացքում է տեղի ունենում մեր հոգեբանական, հոգևոր ընտրությունը։ Մենք բժիշկի հետ բավականին դժվար տարիներ ենք անցել, մեկս մյուսի հետ կիսել ենք մեր դժվարությունները, բայց ընդհանուր գործի մեջ, ընդհանուր ձեռնարկների մեջ, երբ Գյումրից ծնողազուրկ երեխաներին էինք բերում, այդ ժամանակ մեր ընդհանուր հոգսն էր այդ երեխաներին խնամել, հետևել, այդ երեխաներին բերել, դե մենք էլ ենք երեխա։ Հիմա, որ 22-23 տարեկան ենք, ինչ է, մեծ ենք, որ մենք էլ դրա մեջ էլ փորձում ենք նաև հաստատվել, որովհետև ուզում ենք հասկանալ, որ մենք կարող ենք իսկապես օգնել, թե ոչ։ Եվ ես ընթացքում է, որ մենք ընդհանուր հասկացողություն ունեցանք։
ճանապարհներ գնացինք, իրար հետ եկանք, կերացանք, ինքը դարավ իմ ամենալավագույն ընկերներից մեկը։ Այնքան լավագույն ընկեր, որ Շուշիի ազատագրման ժամանակ, երբ որ ցեց 7-8-9, հա, այդ օրերը զանգեցի Տերսնբատին։ Արտուր, առավոտ գնում Ղարաբաղ, գալիս ես։ Բահ, դա ժամը 8:00-ից լինես Էրեբունի աերոպորտում։ 8:00-ից եղավ ու մենք իրար հետ թռանք։ Օրվա մեջ 3-4 անգամ գնում հետ են գալի, գնալուց այդտեղից տանում էինք վառելիք, զինամթերք, օգնության համար, հետ գալուց բերում ենք վիրավորներ։ Հերթական վիրավորը բերելու ժամանակ Swiss Tribitella է, հարցնում է ով եք, ինչ եք, թուրքերեն։ Լիոչիկներից մեկը դուրս եկավ, թե ով գիտի թուրքերեն։ Ղարաբաղցու եղբայրն ասեց ես։ Խափեց, մենք մի կերպ փախանք, Յակսորը կփախնի Swiss Tribitella-ի ձեռքից, հետի ոնց որ ասենք, չգիտեմ էլի, ասենք ոդկով փախչես, մեքենան չկարանա քեզ բռնի էլի։ Փրկվեցինք, մեզ չխփեց, մեզանից հետո դուրս եկած վերտալյոտը, որը թռել էր Ղափանից, խփեց։ Մինչև այսօր ես ասում եմ Տերսնբատ, Աստված գիտեր, որ դու պետքա դառնայիր իր սպասավորը, քեզ պահեց իր համար ու ես փրկվեցի, որովհետև ես քո կողքին էի։ Ու միշտ ասում եմ, ես իմ կյանքով քեզ եմ պարտական, որովհետև դու ես ինձ փրկել, ինքը ասում է, չի ասում, դե Աստված կհամեցրել է, որ դու էլ փրկվես, այնպես չի, որ ես էլ չլինեի, եթե մենք ինչ-որ միսիա ունենք կատարելու, պիտի ապրենք այնքան, քան դեռ այդ միսիան չենք կատարել։ Կա ընդհանուր ապրումի լավագույն փորձ, ընդհանուր գործը միմյանց հետ հաջողեցնելու լավագույն փորձ, վերջապես կա նաև ընկերոջ հետ միևնույն հանգամանքում լինելու և այդ միևնույն հանգամանքը միասնաբար հաղթելու լավագույն հեռանկարը։ Եվ արցախյան պատերազմը այն էր, որ մենք փաստորեն մեկս մյուսից անկախ փորձել ենք մասնակցել, փորձել ենք ինչ-որ չափով մեր ներդրումներ ունենալ։ Շուշիի ազատագրման օրը Շուշիում լինելը մեզ համար փոքրագույն ներդրումն էր, որ մենք փորձեցինք անել այդ պատերազմի ընթացքում, երկու վիրավոր օգնելով։ Նման բարություն ես միշտ մեր ընկերներին եմ ասում, մեզանից ոչ մեկը այդքան բարի չի, ինչքան Տերսնբատը։ Շատ օրինապաշտ մարդ է։ Դեռ այն ժամանակ փողոցներում, որ մեքենա չկար, մութ տարիներն էր, փողոցով գնում էին, կարմիր լույս էր հետնյոտնին, ինքը կանգնում էր, Տերսնբատ արագացրու, գնանք, ուշանում ենք, չի կարելի, ասում է, կարմիր լույսը, մերը չի ճանապարհը։ Հիմա նոր է օրենքով կանոնակարգվել, նույնիսկ եթե օրինախախտ հետնյոտա, կարող են տուգանել, այն ժամանակ չկար, այդ ժամանակ մեքենա չկար, որ ընկնեինք մեքենայի տակ։ Չկար մի բան, որ ինքը ասեր, չսովորեցի, հավես չարեցի, չգիտեմ, իրան նման օրինապաշտ, իրան նման բարի, իրան նման տենց համեստ մարդ ես չեմ տեսել։ Շատ լավ բժիշկ է, շատ լավ մարդ է, որովհետև կարողանում է համախմբել իր շուրջ, հրավիրել։ Ես այդ բնավորությունը չունեմ, ես կարող եմ մեկուսացած մնալ եւ այդ ընկերությունից ավելի շատ ես օգտվում եմ, քան թե ինչ-որ բան տալիս եմ, թե Աստված գիտի, ամեն դեպքում ես այսպես եմ կարծում, որովհետեւ ես մխիթարվում եմ։ Ինքը դառավ հոգեբուժ, հետո աշխատում էր հոգեբուժի մի բա, հետո կյանքում մի հատված եղավ, որ ծանր պահերին են, որ ամեն մեկը պարփակվում է իր ընտանիքում, որ կարանա, այսպես ասած, դիոլա գնա, հա, ինքը իր ընտանիքում, ես իմ ընտանիքում, բա, մի տարի ու տարի կես, երևի մի երկու տարի, այդպես իրարից ոնց որ չենք հասցնում շփվել, չենք կարողանում, հետո, որ կապեցինք իրար հետ ու իմացինք այդ արանքում դարել հոգևորական, ասի, ես չզարմացա, ես չէի զարմանում։ Մարդիկան ասում են, ոնց եղավ, բժիշկ մարդ ու դարավ հոգևորական, բան, զարմանում են, ասում են, մի զարմացեք, այն ինչ-որ վերաբերում է Տերսնբատին, ինքը ծնվել էր հոգևորական, իսկ բժիշկ լինելով հոգևորական, այդ արդեն կատեգորիա է, որ ինքը թե մարմնական, թե հոգևոր բժշկության ճանապարհով անցել է և իրապարագայում նույնիսկ օգնում է, որ հոգեբուժը
հոգևոր հովիվ դառնա։ Մեկ-մեկ հումորով ասում, դե ասում են բժիշկները այսպես, բժիշկները այնպես, բժիշկները գումար վերցրեցին, բժիշկները այս արեցին, հա, այս խոսակցությունը կա։ Ես ասում եմ, դեր սմբատը չէր կարա դառնար բժիշկ։ Ինքը պետք է դառնար հոգևորական։ Ով կմտածի նայելով դեր սմբատի վրա, որ աղվան ստանա ծառայել։ Ոչ մեկ։ Աղվանստան տեսավ, աղվանստանից հետո պատերազմ այստեղ տեսավ Ղարաբաղյան ու մնաց բարի։ Դեր սմբատին ունենալով իմ կողքին, ես ամեն իր այդ հանդիպման ժամանակ ես ինձ թվում էս մաքրվեցի, ես մեղքերից ազատվեցի։ Ես որ վիրացյան եմ մտնում, վիրացյունց հետո աղոթում եմ, որ Աստված ջան, ինձ օգնիր, հիվանդին բժշկեմ, չվնասեմ։ Ես ավելի հոգևոր մարդ եմ դառել, ես ավելի վախենում եմ սխալ քայլեր անելուց։ Աստծո հետ հաղորդակցվում եմ Տեր Սմբատի միջոցով, ինքը այնտեղ է, ինքը այնտեղ չի, այստեղ է, կողքս է, հեռու է։ Ես ցանկացած եկեղեցի մտնում եմ, գիտեմ մտնում եմ Տեր Սմբատի մոտ։ Ինձ թվում է, թե Տեր Սմբատը կա, Աստված միշտ ինձ օգնական կլինի։ Այսպես։ Առաջին պատվիրանը որն է, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ զորությամբ, քո ամբողջ հոգով, սիրիր քո ընկերոջը, քո հանձի պես։ Այսինքն, ասում է, երկրորդը սրանից փոքր չէ, ընկերասիրության, եղբայրասիրության մեջ աստիճան կա, որովհետև երբ կարողանում ես ընկերոջդ նվիրվել, կարողանում ես ընկերոջդ հետ ապրել Աստված պաշտությունը, ապա Աստված սիրությունը զորանում է։